Քանի տարի առաջ Գյումրեցի ծանոթներից մեկին շտապ հարկավոր էր վիրահատել։ Հանկարծակի հայտնաբերված հիվանդությունը շատ արագ էր զարգանում, մտածելու եւ սպասելու ժամանակ չկար։ Վիրահատությունը թանկ էր, հույսերը քիչ։ Օրեր անց իմ ծանոթին վիրահատեցին, բայց նա ընդամենը մի քանի ժամ ապրեց, իսկ ընտանիքը կորցրեց նաեւ օթևանը։ Վիրահատության համար ստիպված վաճառել էր բնակարանը, որը 6 հոկանոց ընտանիքը ստացել էր այդ դեպքից ընդամենը մի տարի առաջ։ Գյումրում շուրջ 110 ընտանիքներ կան, ովքեր ստիպված այլ ելք չունենալով վաճառել են իրենց բնակարանները և դարձյալ հայտնվել տնակներում։ Թվականին պետությունը խոստացել է բնակարան հատկացնել վերջին անոթևանին, օրենքով վերջին անոթևանին, բայց միթե օրենքով է որոշվում անոթևանությունը, միթե օրենքն է ասելու, թե որ տնակում ապրողն է անոթևան, իսկ որը ոչ, ինչ մեղք ունի երեխայի կյանքը փրկելու համար տունը չնչին դրամներով վաճառած գյումրեցին, ինչ մեղք ունի տուն ստանալու իրավունքի զրկված գյումրեցին, որ մինչև երկրաշարժներ էր հանրակացարաններում ու վարձույթներում ապրում, ինչ մեղք ունի գյումրեցին, որ մինչև երկրաշարժը բնակարանահերթի մեջ էր, բայց չհասցրեց այն ստանար, որ հետո կորցներ ու դառնար իսկական օրենքով անոթևան։ Այս անպատասխան հարցերից հետո թվում է, թե Գյումրին երբեք տնակներից չի ազատվելու։ Գյումրիում բարակներ անունով թաղամաս կա, անունը մնացել է 1926 թվականի երկրաշարժից հետո, բայց ոչ միայն բարակներ անունով թաղամասն է մնացել, այլև կացարաններ, որ կոչվում են բարակներ։ Բարակ նշանակում է խրճիթ, փայտե էժանագին կացարան։ Երզելումյանների 8 հոկանոց ընտանիքի կացարանը դժվար էր միանգամից հասկանալ, թե ինչ է, այն ոչ բարակ էր, ոչ տուն, ոչ էլ տնակ։ Տնակները այլ ձև ու տեսք ունեն, տարածք, որտեղ մանկություն սեանցել, այստեղից հեռու չէ, և միայն հիշողությունս ինձ հուշեց, թե Երզելումյանների կացարանը ինչ կարող էր լինել։ Երկրաշարժից առաջ այստեղ զուգահեռ երկար հինգհարկանի բնակելիներ էին, իսկ դրանց արանքում շարքով ավտոտնակներ, որոնցից շատերը հետո դարձան կացարաններ մարդկանց համար, որովհետև զուգահեռ երկար շենքերը փլվել էին երկրաշարժին։ Երզելումյանների մեծ ընտանիքը տնակից էր տեղափոխվել ավտոտնակ, տնակը այրվել էր ու նոր կացարանի մասին այն ժամանակ ոչ ոք չէր մտածում։ Տիկին Ռոզան և ավակ որդին Հայկը, որ այն ժամանակ 1.5 տարեկան էր, խոր այրվածքներ էին ստացել։ Մայրը շուտ ապաքինվեց, իսկ Հայկի կյանքը հաջողվեց փրկել հրաշքով։ Նրան 16 անգամ վիրահատեցին, մի անգամ նույնիսկ արտասահմանում։ Վիրահատության համար միջոցներ չկային և Ռոզայի հայրը, Հայկի պապը, վաճառեց իր տունը։ 90-ականների ցուրտ ու մութ ժամանակներն էին։ Մարդիկ տները վաճառում էին գրոշներով ու փախչում դժողքի վերածված Գյումրիից։ Հայկի պապը երկար չմտածեց, առանձնատան համար տվեցին ընդամենը $2000։ Դա հերիք էր թորնիկի մի քանի վիրահատությունների ու մի փոքրիկ կացարան ձեռք բերելու համար։ Տունը վաճառելուց հետո Հայկի պապն էլ ստիպված տեղափոխվեց ավտոտնակ, բայց երկար չապրեց։ Ռոզայի մոտ հայտնաբերվեց էպիլեպսիա, ապա 2 անգամ ուղեղի կաթված տարավ։ Ավտոտնակում այդ ժամանակ Ռոզայի հետ 2 որդիներն էին ապրում, 3 աղջիկները ու 2 թոռնուիները, Լիլիթն ու Լուսինեն։ Լուսինեն ոնց որ այս տնակի լույսը լիներ։ Այս տխուր պատմությունների ծանր նստվածքը պեպենոտ աղջկաժպիտն ու պայծառ աչքերը միանգամից ցրեցին։ Լուսինեն նախ հայտարարեց, որ տանը միայն ինքն է գերազանցիկ ու քանի դասարան, որ ավարտել է, այդքան գովասանագիր ունի, բացի դրանից շատ լավ նկարում է, լավ պարում է ու երգում։ Ես ամենից շատ կրկեր կսիրեմ, ու տուն կբերեմ միայն լավ նիշեր, ես մեր դպրոցի բակում լայն արձակ, կաճեցնեմ վարդեր, շուշանում է խակ։ Ես հիմա
լավ եմ սովորում, որ մեծանամ ավելի լավ սովորեմ։ Սովորեմ, հետո նոր կանցնեմ աշխատանքի։ Ուզում եմ դառնամ բժշկուհի, եթե թագուհի։ Լուսինեի ու Լիլիթի մայրը Նարինեն աննկատ, բայց անընդհատ արտասվում էր։ Նույնիսկ երբ իրեն թագուհի երազող փոքրիկ Լիլիթը բոլորիս ուրախացրեց, Նարինեի աչքերից դարձյալ հարցունքներ էին գլորվում։ Նա երազանք այլևս չուներ։ Ինչի էր հավատում, ինչի էր սպասում և ինչ էր ուզում, որ փոխվի կյանքում։ Մեր բոլոր հարցերին Նարինեն տվեց նույն կարճ պատասխանը. Ինձ թվաց, թե Նարինեն առաջ այսպիսին չի եղել, երկրաշարժն է փոխել նրան։ Հետո հասկացա, որ նա շատ ավելի երիտասարդ է, քան ես պատկերացնում էի։ Նա երկրաշարժից կոտրվածների մյուս սերնդից է, որ նախկինի հետ համեմատելու բան չունի։ Նարինեի տարիքն այնքան էր, ինչքան անցել էր 1988 թվականի դեկտեմբերի 7-ից։ Ծնված օրվանից տեսել էր տնակ, վառարան, կաթացող տանիք, մանկությունից հիշելու բան չկար, իսկ վաղ ամուսնությունը միայն հոգսերն էր ավելացրել։ Ամուսնալուծությունից հետո ամեն ինչ ծանրացել էր նրա 16 անգամ վիրահատված եղբոր ուսերին, ընտանիքը մեծ էր, եկամուտը չնչին, նպաստ և ընտանիքի երկու անդամների հաշմանդամության թոշակ։ Ամրանը կրտսեր եղբայրն էր աշխատում, տնակ քանդողներին էր օգնում, իսկ Նարինեն դաշտեր էր գնում աշխատելու։ Սառնարանում դաշտից հավաքած կարտոֆիլ կար և մի քանի խնձոր, դա լավ էր, երեխաները այդ օրը քաղցած չէին մնա։ Այս նկարահանումը կատարվել էր 2014 թվականի ամռանը։ Երկու ամսից նորից այցելեց ինկեր Զրումյաններին։ Հայացքս Լուսինեին մի անգամից գտավ, Լուսինեն էլ մեզ մի անգամից հիշեց ու ժպտաց։ Տխուր պատմություններով կացարանը լուսավորվեց, բայց հետո, երբ սկսեցի հարցուփորձ անել, Լուսինեի աչքերի փայլը կորավ ու տնակը դարձյալ մի տեսակ խամրեց։ Ո՞ր եք ապրում։ Այս գարաժում։ Հարմար չէ։ Անձրևներ կուկա կատակը նեղված է։ Մամաս դիմել էր մի քանի տեղ, չէին օգնել։ Նարինեն դիմել էր ընդամենը մի տնակ հատկացնելու խնդրանքով, ընդամենը մի տնակ, որ գոնե տանիքից չկաթա, որ գոնե ուրախ ու ժպտերես Լուսինեի մաքրած հատակը միշտ մնա մաքուր։ Պոլեն եմ ավլում, սերվանդ եմ սրպում, բրանք հետ թետև գործերը, մամաս չի տողում, որ շատ անդր գործանում։ Մնար կասես կողացանը ինձ ասպրսան վիանակ սողովի։ Քրոջը մի քիչ օգնելուց հետո Լուսինեն հանկարծ հիշեց, որ պարապմունքից է ուշանում։ Նա մոռացել էր մեզ ասել, որ նաև մարզուհի է, իրեր արագ-արագ հավաքեց ու վազեց, ուր որ է անձրև էր տեղալու։ Մինչև մեր հաջորդ այցը մոտ 1 տարի անցավ, Նարինեն, Լուսինեն և ոչ ոք մեզ էլ չէր սպասում։ Երևի մտածել էին, թե մոռացել ենք, ավտոտնակի վիճակը դարձել էր ավելի անմխիթար, ձյուն ու անձրևներից գոգավորված առաստաղը երկու ամիս առաջ փլվել էր։ Նարինեն կրտսեր եղբոր հետ էր վերանորոգել, այնքան ինչքան կարող էր, իսկ ավակ եղբայրը Հայկը ամուսնացել էր և կնոջ հետ տեղափոխվել էր մի ուրիշ կացարան։ Կես տարի առաջ էլ Նարինեի նախկին ամուսինն էր մահացել, 37 տարեկանում։ Նարինեն մասնակցել էր ուղարկավորությանը։ Թե տնակի, թե բոլոր բնակիչների մասին պատմությունները հանկարծակի հյուր եկած բոլոր մարդիկ պարզվեց շատ լավ գիտեին։
Նարինեն հասկացավ, թե ինչի համար էին մեր նախորդ նկարանումները ու ապշեց, երբ Հայաստան Համահայկական հիմնադրամի ներկայացուցիչներից իմացավ, որ Շանթերուստանկերության Լոս Անջելեսում կազմակերպած մարաթոնին իրենց մասին պատմող տեսանյութերը հազարավոր մարդիկ են տեսել։ Այս պայդրությամբ կան մարդիկ, ովքեր հետաքրքրված են, որպեսի ձեզ օգնեն։ Ճիշտ ասած, մի փոքր նվեր եմ բերել ձեզ մեր բարերարների կողմից։ Հիմա ես կփոխանցեմ Լուսինեին, թող Լուսինեն բացի տեսնենք, թե ինչ կա մեջը, որտեղ ես ինքս չեմ տեսել։ Ես նվերցրու ու ճղի տեսնենք ինչա։ Ես ձեր նոր տան բանալին եմ։ Ձեզ շնորհավոր լինի։ Ցույց տուր։ Ցույց տուր։ Ուստենք ինչ է։ Շատ դժվարություններ եք տեսել, բայց թող այսօրվանից են կող մենակ դրական փոփոխություններ լինեն ձեր ու ձեր ամբողջ ընտանիքի համար։ Շնորհակալություն ենք ահենեք, ինչ խորսենք մեր երեխեքին ընդօրվածվել, Աստվածը իրենց երեխեքին ընդօրվածվել։ Առողջություն, հաջողություն իրենց գործերին, նույնը ձերը կցանկանամ։ Բոլոր մյուս ընտանիքների նման Էրզրումյաններին էլ միանգամից տեղափոխեցին նոր բնակարան։ Կես ժամ էլ չէր անցել ու բոլորն արդեն նոր թաղամասի նոր բնակարաններից մեկի մուտքի մոտ էին։ Բնության առավելքից ու բնական ընթացքի չեղված ժամանակը, որ ճիշտ Լուսինեի մայրիկի տարիքի չափ էր, որ հաճախ ցրտի ու խավարի չջերմացնող վարարանի ունեղվածքի մեջ էր անցել, մոտենում էր ավարտին, կարծես մի մեծ անապատի ավազ էր մաղվել, ու ավազը ժամացույցի վերջին ավազահատիկներն էին թափվում ներքև, որպիսի հետո բոլորովին ուրիշ, նոր ու լուսավոր ժամանակի նոր հաշվարկ սկսվեր։ Լուսինեն վերջին վարկյանները հաշվեց շատ արագ։ Հիմա հարցում ենք մինչև երեքը։ Մեր երկու սիրո։ Երկու երեքը բացենք դուրս գնանք, տեսնենք թե ինչ տունն է։ Ուրեմն ստեղ ձեր մոտ ճաշասենյակն է, ստեղ դիվանագրած լինելու, սեղաններ, աթոռներ, տելևիզոր ոնց որ նկատեցիք, սկուտնիկ միացրած չի, պլիսոսն է, ինձ թվում է հերթով կանեք, որտեղ աղջիկ է, այս շկամփեր եւ այլն վերելու են դնենք, բաղադրիչը ցավոք դատարկ է, այդ չենք հասցրել լցնենք։ Հա, գազ, այս բնականաբար ջերմության համակարգ, որ էլ երբեք պետք չունի ուրիշ բան վառեք։ Ձեր լվացքի մեքենան է, ձեր դուշն է։ Այս տունը ձերն է, ու ձեզ է հանձնվել։ Հանձնվելու է ձեզ մենակ ձեր օգտագործման համար։ Այս տունը ենթակա չի
վաճառքի, վարձականության, բարեբարի մորքուրին տամ ինքը մի քիչ տեղ ապրի եւ այլն եւ այլն, այնպես բան չկա։ Այդտեղ շատ սիրուններ կներդարեմ։ Օրինակ ես ու կներդարեմ կրտոն։ Երկու օր անց նոր տան գույքն էլ տեղ հասավ և Ֆերզրումյանները վերջնականապես տեղափոխվեցին նոր բնակարան։ Երբ ամանորին դարձյալ այցելեցին Կերզրումյաններին, Լուսինեն մեզ առաջինը տոնածառը ցույց տվեց։ Դա իր կյանքում առաջին տոնածառն էր, որ իր ձեռքերով էր զարդարել, ու ամենակարևորը, որ իրենց տանն էր այն, որովհետև հին ավտոտնակում ոչ մի անգամ տոնածառի համար թե տեղ, թե գումար չէր գտնվել։ Տոնածառի ընտանեկան մյուս նորությունների մասին պատմելու գործը նորից վստահվեց Լուսինեին, որովհետև Ռոզա տատիկը նորից հիվանդացել էր, իսկ Նարինեն երկու օր առաջ ընկել և կոտրել էր ոտքը։ Քրոջը խնամելու համար Նարինեի քույրը երեխաների հետ մի քանի օրով տեղափոխվել էին այստեղ։ Լուսինեն մեր տնային էքսկուրսիան սկսեց իր ննջասենյակից։ Ո՞վ ուր դեր կքնի։ Ստեղ կքնինք ես ու իմ քուրիկս։ Ես կքնի երկրորդ տարգը, քուրիկս առաջի հինգը ոխինագը։ Երկրորդ տարգը չի քնի։ Էն վաղ, մենք ես, մամաս, քուրիկս իրա կքնենք, նա մեկ հրավատքար տատիկս կքներ վրեն, քերնինք սարկենք, քերիս կքներ վրեն, մորկուրս։ Իսկ ստեղ ազատ է։ Կտեղեր կանը մի ամեն մարդ իրա տեղ ունի, քերիս էն մյուս սենյակը կքնի։ Կրտսեր քերին, որ դարձել էր 16 տարեկան, տանը չէր։ Լուսինեն ասաց, որ նա ամեն օր, նույնիսկ կիրակի օրերը գնում է աշխատելու։ Էլի տնակ քանդողներին է օգնում և դրա համար նրան օրական աշխատավարձ են տալիս։ 2500-3000 մինչև 3000-ի սահմանն է։ Մե օրը։ Հա, հաց կառնինք, մեկը այդ օրվա եփելու բանը։ Քեշ խանութ գնացել ես։ Հա, գնացել եմ, կոնֆետ եմ առել, կոֆե եմ առել, երկու հատ հաց եմ առել, մակարոն եմ առել, մազուն եմ առել։ Ննջասենյակից Լուսինեն մեզ տարավ լոգարան, հետո խոհանոց, ասաց, որ այստեղ ծորակներից տաք ջուր է գալիս, ասացի չեմ հավատում։ Համի տաք ջուր գուկա։ Ձեր ջուր։ Տաք ջուր գուկա։ Մինչև ես տուն գալը դեր որ գրանտներից տակ ջուր է գուկա։ Չէ, մինչև ես տուն գալը, չի դեր ստեղով պարկ ես տա ջրերը, ստեղով է գրանտներ։ Ինչո՞ւ դու պարը։ Ես պարը։ Դու գիտեիր պար ինչ է։ Հա, տեսել էի։ Որտեղ։ Դպրոցը։ Դեր որ տներն է կերն պար։ Նա նրա չէ։ Դոմեկ ինչ տապսնեք, քիչ է։ Հա, պեշկով, միշտ մուր էր, ծուղ, իսկ ստեղ չկա։ Սե մեր զանն է, իմ ամենասիրածս խաղալիկը, իմ ուսուշչուս տված խաղալիկն է, իմ առաջի ուսուշչուը։ Այդ արջուկը։ Հա, իմ ծնտիս համար էր տվել, նախանցած տարի էր տվել,
ընդունի եւի, ես նորմալ չեմ։ Հիշեցի, որ Լուսինեն նաև լավ նկարում է, ասաց հիմա ավելի լավ է նկարում։ Եվ հենց այդ պատճառով տանը ոչ մի նկար չկա, բոլոր նկարները դպրոցում են։ Այն դպրոցն է շատ նկարներ ունի, այս դպրոցն էլ ինչ որ կնկարեմ, ինչ որ իմաստ կգտնի դասատուների մեջ է ու տնօրինությանը ցույց կտան։ Իսկ ձեր հին տնակը նկարել ես, հարցս երևի անսպասելի էր։ Լուսինեն, որ միշտ զսպում ու ոչ մի անգամ ցույց չէր տալիս, թե ինչքան է չարացած այդ ավտոտնակի վրա, պատասխանեց. «Ավտոտնակը քանդել ու տեղը ծառ ենք տնկել, բայց գիտեք, այնպիսի ծառ, որ պտուղ չտա»։